Հայաստանում արտադրվող սննդի լավագույն ապրանքատեսակները եւ վերամշակող արդյունաբերության ձեռքբերումները անմիջական գործարկապեր հայրենական արտադրողների եւ արտասահմանյան առևտրային կազմակերպությունների միջեւ նոր շուկաներ հայտնաբերելու ուղղությունը խթանում արտահանման գործընթացին հերթական անգամ համախմբել էր գյուղատնտեսին ու պարենային արտադրողին։ Քաղաքում կայացավ Ամպրոտեքսպո ամենամյա մասնագիտացված ցուցահանդեսը, որին մասնակցեց նաև մեր մարզը։ Լորեցիները յուրօրինակ տաղավարով լորվա աշխարհի բերք ու բարիքով ներկացան ամենամյա այս տուգատես ցուցահանդեսին։ Գյուղատնտեսական տարին այս կերպ նաև ամփոփվում է ու ոգևորությունն էլ ավելի մեծ է լինում, երբ տարին գյուղատնտեսի համար հաջող է որակվում։ 2016 գյուղատնտեսական տարին հենց այդպիսին էր լորեցիների համար, ասում է մարզի ղեկավար Արթուր Նալբանդյանը։ Հայաստանի Հանրապետության նախագահը շրջելով Ամպրոտեքսպոյի տաղավարներով եղավ նաև լորու մարզի տաղավարում, հետաքրքրվեց տարվա գրանցած ցուցանիշներով, օգտվեց նաև լորվա սեղանի բարիքներից։ Գյուղատնտեսական տարին ամփոփելով Արթուր Նալբանդյանը համատականներ է տանում, նշելով, որ գյուղատնտեսությունը, այդ թվում նաև անասնապահությունը, մարզում զգալի թվով աճ է գրանցում։ Տարեստարի ցուցանիշները փոխվում են դեպի դրականը։ Վերջին 5 տարիների հետ եթե համեմատենք, ապա պետք է ասեմ, որ 48%-ից վայելահողերի օգտագործումը հասել ենք արդեն իսկ 78%-ի։ Սա խոսում է այն մասին, որ գյուղատնտեսությունը ինչ որ չափով դարձել է նաև շահութաբեր բիզնես, եւ մեր հող օգտագործողները ավելի լուրջ են մոտենում գյուղատնտեսությանը, եւ մեր հող օգտագործողները նոր տեխնոլոգիաներով եւ նոր տարբերակներով են սկսել իրենց հողերը օգտագործել։ Այս տարի եւս լորվա տաղավարն իր ինքնատիպությամբ տարբերվեց։ Արթուր Նալբանդյանը խոստովանում է, ասելիքը պայմանավորված չէ նրանով, որ մեր մարզն է, այլ մոտեցումն ու արձագանքներն են այդպիսին, եւ այն, որ ամեն տարի որևէ կերպ լորին փորձել է ինքնատիպ լինել իր նորություններով ու արտադրատեսականիով։ Այնակ այս տարի առաջին անգամ լորեցին ներկայացնում է հնդկաձաբար, որն արդեն մշակվում է մարզի մեծ պարտի համայնքում։ Տաղավարում ներկայացված են նաեւ լորի ու մշակվող բրոկոլին, հատապտուղների ու ձավարատեսականու մեծ ընտրանին, լորվա ավելուկը, տաշիրյան պանիրը, ծոների խմիչքների տեսականին, որոնց բնական հումքը հենց լորիում է մշակվում։ 200 տարվա պատմություն ունեցող սամավարն ու ռուսական Լերմոնտովոյի անմահական և շատ այլ բարիքներ՝ լորվա սար ու ձորի։ Պետք է ասեմ, որ մարզում անկախության տարիներից առաջին դեպքն էր, որ մենք իրոք մեծ բառնի համայնքում կարողացանք ստանալ այդ գրեշկան 1 հեկտարից 1800 կիլոգրամ, որը աննախադեպ հաջողություն եմ ես համարում։ Մեր մարզի քարտեզն ենք ներկայացնում, հա։ Ինչ է իրենից ներկայացնում։ Մարզի 8 տարածաշրջաններն են իրենց բերքի տեսականիներով, երանգների առումով այնպես է հավաքված, որ յուրաքանչյուր տարածաշրջանին բնորոշ մրգատեսակները։ Մեր խոտաբույսերը թե երն ենք ներկայացնում։ Ես առաջի բաժակը, որ փորձեցի, ես զգացի, որ ինչ-որ մի սիրուն համ կա։ Դրա համար մենք հույրացրեցինք մարզպետին, նախագահին ու մեր հույրերին։ Ամպրոտեքսպոյի տաղավարներով ու լորվա տեսականուն ծանոթացավ նաև կառավարության ղեկավարը։ Վերջինիս խոսքով գյուղնախարի հետ քննարկվում է եւ այժմ բանակցություններ են ընթանում, որպեսզի մասնավորի հետ ստեղծվի մի ընկերություն, որը կզբաղվի հայկական գյուղմթերքների վերամշակված մթերքների շուկաների որոնմամբ։ Ընդհանուր լինելու են շատ հստակ ձևակերպված որակական ցուցանիշներ, ինչին պետք է բավարարվեն, որ իրենք կարողանան հանգիստ գումար ներդնել եւ ընդունել շուկայի որոնում։ Այսպիսով 90 ընկերությունների թվում լորու մարզը արժանվույն ներկացավ Ամպրոտեքսպո 2016-ին։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Երևան։